Բայց դուք Պապիկյանի հետ չէիք խոսում։ Չգոհացրեց մեզ։ Չէ, դե նախարարի հետ խոսել եք, էլի։ Ինձ ինչ ասեք, մարդ ասում է բանը, կարգապահական գումարտակի 20 օրա 20 օր գնաց նստավ եկավ նորից երեխին մռ ունի, կներեք արտահայտության համար, 20 օր նստավ եկավ։ Նախարարի պատասխանը։ Նամակ էլ ենք գրավոր գրել ենք 10 օր առաջ։ Հո ես չեմ եկել։ Նախարարին Արագածոտն մարզից, Աղդոյ գյուղից եկե հասել եմ, որ հարցի 10 օր առաջ։ Դե մի ես էլ եմ շատ, վերջ Դավոնը գիտի ինձ, ես չեմ եկել բողոքեմ կամ եսի մեջ, պարոն Փաշինյան։ Այդ երեխեն ջերմության մեջ բերել են ծառայության նորից կարգապահականից։ Ուր այս Թող լավ ծառայ, լավ ծառայ, ինչ գիտեն, քննություն անցնել են, գիտեն լավ ծառայ, թե վատ է։ Տվյալները վերցրու հետո հասկանանք։ Դե նամակ էլ ենք գրել, գրավոր պատասխան չկա նախարարությունը։ Իսախանյանի իմ օգնական։ Շնորհակալ եմ շատ, մենք ձեզ շատ սիրում ենք, մի հատ կնկարվենք։ Գնայինք, եղբայր, գնայինք նախ։ Իմ օգնական համար ավելի թանկ է, քաց մնաց։ Հասկացանք, բայց եկել եմ գործ ուզեմ, ոչ, ես գործ եմ լսեք, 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 բարև։ Ձեզանից է շատ շնորհակալ ու գոհ ենք։ Եղբայր, զինվորը մեզ համար շատ թանկ է։ Դե, բայց իրանց համար Տեսեք, չէ, չէ, տենց չի, բայց կարգապահությունը ավելի, կարգապահությունը թանկ է, որ մեր զինվորները այդքան դեպքեր են, չէ՞ ելնում, որ դեպք ա ելնում, ոչ մեկ չի ասում, բայց ոնց եղավ, ոնց եղավ, բա ինչի չտարան, ասում են, ինչի չտարան կարգապահական գումարտակ, ինչի միջոցներ չձեռնարկեցին, ինչի չարին, բա այդ զինվորի համար ա։ Ասեմ, այդ երեխեն ծառայել է Լուսակերտում 6 ամիս։ Այդ երեխեն ստացել է։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Իմ անունը Սահակյան Սերոբ, ես Պարոն Սահակյան, հարգելիս, հարգելիս։ Սովորական, ես չեմ եկել գործ ուզեմ, ես աշխատում եմ, փող էլ ունիմ, գործ էլ ունիմ։ Հարգելիս, հարգելիս, այդ զորամասը, զորամասի ներսում ոչ ես գիտեմ ինչ ա տեղի ունեցել, ոչ դուք։ Ես կարամ մի բան ներկայացնեմ, երկու բան։ Իր զորամասում ինչ ա կատարվում։ Դե հրամանատար կա, անձնակազմ կա, բայց իմ օգնականին ասեք, հեչ հարց չեն տալիս,